Kaymincik çeker oraya poske bas bıraktı. Dük ettik Galatasaray momente. Mezi uğruş anasını. Seto. Mek tu ne gank mi etsen hokat eriye ne gank en önce uğruş badasan derdi. Eşire ben badaskan etki. Badaskan ne der uğruş? Ez martik huomun. Takum et. Gore tasi hektare, tasi yek hektare, gore hink hektare, gore. Hiç oradan bokşe. Hep martik takum et. Himi arka. Yolunca hiç mege batı hektar tanınca. Geram bu geçim. Հողի տակը ռեստեր եթե բացեք մեկ օրս այդ դուք լավ գիտեք այնտեղ իստորիան լավ կա պատմությունը ինչ քե ձևակերպվել է ինչ քե սեփականացրել է հաստատի օգտագործող է 15-20 հեկտար ունի դուք ներքին պայմանովացնով միասին այդ հարցը պիտի լուծեք ես այդ տարբերակը քեզ հետ քննարկել եմ խոսացել եմ լավ անցանք առաջ Ջերի ի՞նչ հարց է։ Ջուր չունենք։ Եթե ինձ տուն եք եղներ, Շարժանի մեջ փողոցին ու ջուր չեն գա։ Ջերի հարցով ես կան ժամանակ Ջերի Խանչալի, ես ավտերը Ջերի հարցը գիտեմ, բայց Խանչալի Ջերի հարցը հետ չի իմ առաջ։ Եղի, արդեն եղի։ Ջերողը նայեք, ես ազնիվ եմ ուզում ենա։ Ահա, մենք ազնիվ ենք, մենք օդի մեջ բան չենք։ Ջուրը պատկանում է։ Օդի մեջ բան չեք պահանջում։ Հարավության դրամատագարման ցանցի, որ նոր մունիցիպալիտետի ենթակայության ներքո չէ, բայց մենք կրանք միջամ ենք։ Մենք ձեզնեն չենք խնդրել եղեք Սարկեք կամպանի եք, 1000 մետր ասվալտ։ Ուրեմն ես խոստանում եմ, պրոյեկտ անել, բայց պրոյեկտ չի նշանակում, ես պայն ասվալտ կենի, պրոյեկտը գումար արժի, մեկ կիլոմետր պրոյեկտ ինչ արժի ասվալտի։ Պրոյեկտը շատ թանկ է, չէ կոնկրետ պրոյեկտի մասին է, սխեման։ 30,000 լար մենակ պրոյեկտն արժի։ Չակա։ Ներողություն, ես մեն պրոյեկտը… Պրոյեկտը չեղած դու ասֆալտ ուզում ես բայց խոստ դու։ Ես խաթեմ քեզ։ Դու մտածում ես ամենալավ սուտն է, մտածում ես ամենալավ ճշտը ավել։ Ոչ, Շերժանը մի հատ հնարություններ է։ Ամենակիչ ներողություն։ Ներողություն։ Ձեր Խանչալի ճանապարհը միջև Խանչալի հաստո, գիտեք, ի՞նչ կա։ Դեռ մեզ համար չերած։ Ո՞ւմ արած։ Դու Խանչալոն։ Կարող է ճամբով դու չեք ասել։ Ժուր։ Եթե նոք չեղնի չեն ենը, մի հատ համար երած 250 մետր։ Այդ ասի։ Ներողություն, պետք է քույր եղնել։ Քույր եղնել։